կյանքից հետո հայերին անպայման տանում են հավաքակայան, որը հեռու ա մի վաղ, կոչվում ա VIP դրախտ։ Բերել ա բախտը, եկել ա վախտը, պատմեմ, թե քեզ ինչ ա հայկական դրախտը, հայերի դրախտը, VIP դրախտ ա, 20 հազար մուծում ես ու հանգիստ մտնում ես։ Դրախտում վերջնի օգոստոս ա, հայերի հագին Hugo Boss ա, Սևանա լիճ օվկիանոս ա, պարտքով փողը առանց տոկոս ա, հաշվիչը միշտ հակառակ ա ֆռում, թրաշը մի օրվա ա գալիս ու կանգնում, զիբիլն ինքն իրար ա տանում ու թափում, զոքանչ դրախտում ընդհանրապես չի լինում, խորովածը դրախտում ծամոնն ա, որ ծամողը կյանքում չչաղանա, սաղինի վեգը սպիտակ գույն ա, ապեհելը դու խորացի ինչ թույն ա։ Ահա, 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 ահա։